Ամուսնությունից մի օր առաջ կիսուրը որոշում է, այսինքն այդ աղջկա ապագա կիսուրը որոշում է, որ սառնարանը պիտի տանի զույգերի սենյակ։ Տղամարդիկ որտեղ ու ոնց են ծանոթանում, օնլայն ծանոթանում են։ Կարամ ես, չգիտեմ, խորհրդատվության ժամանակ մեկի հետ ծանոթանամ, ինչ որ կամ ամեն ինչը ծառայացնել տղամարդուն, որ հարմար լինի, կամ ես պրինցեսա եմ, թող ինքը գա, ինձ գտնի, հա։ Ձգտում են ու ջանում են ու ռեսուրս են դնում, ոչ թե լինել ինչ որ մի բան, այլ թվալ ու երևալ։ Այսինքն դու տեսնում ես այդ մեսիջը ու կոպիտ ասած վառվում ես այդ մեսիջը պատասխանելու ցանկությունից։ Օրինակ, եթե ֆինանսապես քեզնից ավելի շատ գումար աշխատի, այդ քեզ քո համար խնդիր է։ Տարել շպրտել էր ներս, ասել էր սրան բուժեք, չբերա 18 տարեկան աղջիկ։ Պարտադիր պիտի երեխա ունենաս, որովհետև դե բոլորը ունեն մենակ։ Սենց ես քեզ սիրում եմ, աշխարհը քո համար շուռ կտամ, մի քիչ փոխվում է, հələ մի հատ արի հասկանան քեզ սիրել արժի թե չէ։ Արդյոք քո 25 տարեկանում ու հիմա քո վերաբերմունքն այդ ամեն ինչին նույնն է։ Այդ առաջին date, այսինքն կոֆե խմելը ինքը դեռևս չի նշանակում, որ դու հասանելիություն ունես։ Պայմանական ինչ որ աղջիկ քեզ հավանել է։